անցյալը պարզապես հիշողություն է եւ ոչ թե բնակության վայր։ Որոշ մարդիկ մշտապես ապրում են անցյալում, իրենց հին պատմությունների մեջ, անգամ եթե տասնամյակներ էլ անցած լինեն, նրանց վերքերը միշտ թարմ են, խոսում են։ Ուղեղը սիրում է կրկնել ծանոթ ուղիները, ծանոթ պատմությունները։ Եթե դու տարիներով կրկնել ես նույն ցավը, նույն վիշտը, նույն պատմությունը, ապա ուղեղիդ մեջ նեյրոնային կապերը ավելի ամրանում են, եւ դա դառնում է քեզ համար կյանք, նախապաշարում, տրամադրվածություն, վերաբերմունք։ Հենց սա է նեյրոպլաստիկայի բացասական կողմը։ Այսինքն՝ դու բառացիորեն ստիպում ես եւ սովորեցնում ես, որ ուղեղդ անընդհատ վերարտադրի նույն ցավը, նույն վիշտը եւ նույն հիշողությունը։ Բայց լավ նորությունն այն է, որ նույն նեյրոպլաստիկան աշխատում է նաև բուժման համար։ Երբ դու գիտակցաբար սովորում ես ներել, արձակել, բացասականը դրականով փոխարինել, ապա քո ուղեղը սկսում է նոր ուղիներ կառուցել, նոր նեյրոնային կապեր են առաջանում քո ներսում, նոր սովորություններ, դրական հակումներ եւ վերջ վերջո դրական կյանք է առաջանում։